Ամեն ինչ սկսվեց, երբ Facebook-ում մի խումբ մարդիկ հրապարակավ բռնություն գործադրելու սպառնալիքներ հնչեցրին ամենայն հայոց կաթողիկոսի ու Մարիա Թորի միաբանության հոգևորականների դեմ։ Քննարկումներն էլ թերևս այսքան չէին թեժանա, եթե սոցցանցում հայոց եկեղեցու դեմ հարձակման հայտարարությունը տարածող իշխանական ֆեյքերին բացահայտ չմիանային պետական պաշտոնյաները, ասենք Հայանտար ՊՕԱԿ-ի տնօրեն Պավել Ցուգունյանը։ Խնդրին միջամտեց գլխավոր դատախազությունն ու արձանագրեց Գարեգին II-ի դեմ բողոքի ակցիաներ կազմակերպելու կոչերում առանձին դեպքերում օգտագործվել են նաև վիրավորական ըստ էության ատելության խոսքին բնորոշ արտահայտություններ։ Գլխավոր դատախազությունն ինչպես ակցիայի նախաձեռնողներից, այնպես էլ հնարավոր մասնակիցներից պահանջում է զերծ մնալ նման բովանդակության հրապարակային հայտարարություններ անելուց և այդպիսի կարդարացնելուց, ինչպես նաև այնպիսի գործողություններ իրագործելուց, որոնք կարող են խաթարել հոգևոր կենտրոնի և հոգևորականների բնական հնգործունեությունը, սուրբ Էջմիածին այցելող քաղաքացիների այլ իրավունքները, ոտնահարելու վիրավորել վերջիններից հոգևոր զգացմունքներն ու կարող են հանգեցնել միջխմբային բախումների։ Դատախազությունում պնդում են, թե իրավապահ մարմինները ձեռնարկելու են բոլոր միջոցները նման դրսևորումները կասեցնելու ու կանխելու համար, իսկ այդպիսիք տեղ գտնելու ու հանցավոր բնույթ կրելու դեպքում դրանցում ներգրավող բոլոր անձինք անխուսափելիորեն կենթարկվեն քրեական պատասխանատվության։ Ամենայն հայոց հայրապետն էլ հորդորում է տարեվերջյան Սուրբ Պատարագի արարողությունն անցկացնել խաղաղ մթնոլորտում, պահպանել հանգստություն ու հանդարտություն և չտրվել սադրիչ հայտարարություններին։ Ամեն դեպքում դեկտեմբերի 27-ին առավոտյան ժամը 11-ին մի խումբ մարդիկ պատրաստվում են գնալ Մարիա Թոր կանխելու հայոց եկեղեցու և վեհապարի դեմ հնարավոր հարձակման ցանկացած փորձ։ Անահիտ Իվանյան, Երկիրն Այսօր։